հաճախորդներով ինչ գնահատական հարցի ինչ է պատմություն հայության ողորմը գրակրությանը չի ենթարկում, չեմ կարող պատասխանել։ Նույն բաները, որոնց հասկանում եք, որ այս ազգը իր գլխին աղետ է բերել, և ինչն ասած հասկանալի է դառնում, որ պատմության ընթացքում իր միշտ էլ այդպես է եղել։ Փորձի չգիտեմ, այս անգամ ազգը հրաշք կլինի, որ պրծնենք այս աղետից թևը։ Մի քանի զեկույցներ միջազգային անդրադարձել են Հայաստանում արդարադատության համակարգի խնդիրներին, Հայաստանում դատարանների վիճակին, իրավապահ համակարգի խնդիրներին, այսօր իդեպ ոստիկանության օրն է կարծեք, այս առնչությամբ ինչ դիտարկումներ ունեք, որքանով են համարժեք միջազգային արձագանքները երկրի ներսում տեղի ունեցողին և որքանով է այսօր ոստիկանությունն ու իրավապահ համակարգը ծառայում Հայաստանի Հանրապետության քաղաքացուն հպարտ կամ ոչ հպարտ։ Ձենքնայց որ հպարտությունը մեղք է, հարցեմ եք շմեծ էր, միջազգային կարույցներին պետք է վերաբերվել ադեկվատ։ Միջազգային կարույցներ, այդ ինեց ամպագորգոր, որոր խոսկերով կարկացիական հասարակություն, ժողորդավարություն, արդարություն, դա սուտ է, դեք մեր իրավապահ համակարգը հայտնահապետից մինչ օրս սպասարկել է երկրի ղեկավարին, Միխան թագավոր դեռուս գուբերնատոր, ոչինչ չի փոխվել, փոխվել էր որոշակի օրեն ինչ-որ համակարգի տեսքեր ստացել Սերժ Սարգսյանի կառավարման օրոք, բայց դա էլ վերացավ, շատ վերացին ու անցավ է, բայց ես շատ ադեկվատ եմ վերաբերվում, որ ինչ-որ կատարվում է, ոչ մի հրաշքներ չեմ սպասում։